աշխարհի ամենահամեղ ապուրն եմ ես հիմա պատրաստում։ Մի հատ գրեք, տեսնեմ էլովեինս նման եղինջով ապուրի սիրահար։ Շատ շատ եմ սիրում ու շատ եմ կարոտել։ Վերջին անգամ մի 4 տարի առաջ եմ երևի, մի հատ այնպես դնեմ, չշարժվի։ Վերջին անգամ երևի մի 4 տարի առաջ եմ կերել, որ ապրոչս աղջիկներ Հայաստանից բերել։ Պատկերացնում եք, եղինջը Հայաստանից բերել են, որ պատրաստենք ուտենք։ Չնայած ովքեր Հայաստանից դուրս են ապրում, գիտեն դա ինչ է նշանակում։ Այստեղ մենք չենք կարողանում հավաքել, որովհետև չգիտենք որտեղ է մաքուր, որտեղ շները չեն կեղտոտել, որ հանգիստ կարողանային քաղել, հա։ Իսկ սա մամաս իրենց քավորի առանձնատան հողամասից է հավաքել, վստահենք, որ մաքուր է, դրա համար հանգիստ հավաքել ենք ու ուտում ենք, եփում ենք։ Ես հիմա այստեղ սուխառած է, մի քիչ կարմիր բիբար եմ ավելացրել, կարտոֆիլ եմ այսպես մանր կտրատել լցրել ու եղինջը։ Հիմա մի քիչ ձուկ ավելացնեմ։ Ես մամայից եմ սովորել եղինջով ապուր եփել, ինքը միշտ այսպես է եփել։ Գրեք տեսեմ, դուք ինչպես եք եփում։ Իսկ փիփերթը սովորաբար առանց սուխառացի ենք պատրաստում, այդպես ավելի շատ եմ հավանում։ Հիմա ես մի հատ հիմա ձուն լցնեմ։ Խառնում ենք, չգիտեմ, կարողա շատ էր, ոյ, պատկերացնեմ ինչ համեղ է լինելու, հատկապես երբ որ մի քիչ կծու լիներ։ Ես սրա մեջ կծու չեմ ավելացրել, որովհետև երեխեքն էլ պետք է ուտեն, Արոնն էլ չի սիրում, բայց ոչինչ, ես իմ փայի մեջ կավելացնեմ։ Վերջ հիմա անջատում եմ ու վաղը արդեն կուտեմ ու կասեմ ինչպես է ստացվել։ Որոշել ենք լամաջո փարթի անենք, ուրբաթոր է, այս համեղ ամենահամեղ լամաջոները մեզ են սպասում, կիտրոնով ու իհարկե տոմատի հյութով։ Պատրաստման եղանակը չեմ նկարահանել, որովհետև ամեն ինչ շատ արագ ենք արել, հետո կասեմ համեղ էր թե չէ։ Սպանախով պիրոգ եմ ուզում պատրաստել, այստեղ պանիրը արդեն քերիչի մեծ անցքերով անցկացրել եմ, ավելացրել եմ մի քիչ կաթնաշոր, սպանախը շոգ է խաշել եմ առանց ջրի, հենց իր հեղուկի մեջ, քամել եմ սպանախը հենց իր հեղուկից ու արդեն հիմա խառնելու եմ կաթնաշորին և կարաքին, պանիրին։ Պանիրը դեղին կիսաչոր պանիր է, հալվող պանիր է, շատ համեղ է ստացվում։ Այս պանիրը ընդհանրապես ջրեփուկների մեջ, կարկանդակների մեջ շատ համեղ է ստացվում, որովհետև շատ լավ հալվում է։ Այս խաշած սպանախին այսպես մի փոքրիկ ճաշի գդալ, կարելի ասել ձվով պատրաստած սպանախ էր ավելացել, էր դա ոչ մեկ չէր կերել, բոլորի համար ավել էր, այդպես ես ավելացրեցի այս սպանախի վրա։ Հիմա խառնեմ ու զանգված արդեն պետք է լցնեմ շերտավոր խմորի վրա, խմորն արդեն յուղատղթի վրա բացել եմ, գրտնակել եմ, կլոր ֆորմայով կտրել եմ, որպեսզի ավելի գեղեցիկ լինի տեսքը, հիմա կխառնեմ ու կլցնեմ խմորի վրա։ Խմորի երկրորդ շերտն էլ եմ արդեն բացել, ես հիմա կդնեմ սպանախի վրա, սպանախը իդեպ արդեն լցրել եմ, բավականին շատ է ստացվել, բայց ոչինչ, հիմա երկրորդ շերտը կդնեմ սպանախի վրա, այսպես, մի քիչ մեծ եմ արել երկրորդ շերտը, որպեսզի կողքերը լավ փակեմ։ Իսկ հիմա վրայի շերտի այս ավել մասը շատ զգուշությամբ կդնեմ կարկանդակի տակ, կպտտեմ ուղակի ու կդնեմ կարկանդակի տակ, որպեսզի խմորը լավ կպնի ու դուրս չգա։ Իսկ ես ավել մասը, ավել խմորը չգիտեմ ինչ եմ անելու, երևի խաչապուրի կանեմ, տանը մի հատ էլ ունեմ շերտավոր խմոր։ Արդեն պատրաստ է, հիմա այսպես ձևավորենք, բայց պետք է ձուկսենք հետո։ Հիմա ձվի դեղնուցը կաթի հետ, մի քիչ կաթի հետ կբացեմ ու կսեմ կարկանդակի վրա և վերջ, իսկ ջեռոցը արդեն բավականին երկար ժամանակ է միացրած է, 200 աստիճանի տակ եմ տխելու, ինձ թվում է կստացվի։ Վերջ, հիմա յուղատղթի օգնությամբ կարկանդակը կտեղափոխեմ տապակի վրա ու կթխեմ։ Պիրոգը թխվել է մոտավորապես 50 րոպեում, ես հիմա ուզում եմ մի հատ փորձել ու տեսնել ինչ է ստացվել։ Միջից շատ գեղեցիկ է, հիմա համն էլ կասեմ։ Համն էլ է շատ լավը, ուղղակի ափսոս, որ շերտերը չեն բարձացել,
չգիտեմ, կամ ես լավ չեմ կարողացել պատրաստել, կամ գուցե իմ նաչինքան ավելի շատ էր, դրա համար չի թողել բարձրանա։ Ամեն դեպքում ինտերնետում, երբ որ տեսա Instagram-ում, շերտերը ամբողջովին բացվել էին ու այսպես բարձր տորթի նման էր դարձել, բայց այսպես էլ ված չի, կարևորը համեղ է ու մեջը թխվել է։ Մենք նոր թութակներ ունենք, աղջիկ տղա են էլի, մեր նախկին թութակները մեկը սատկեց, մեկին նվիրեցինք, որովհետև անծանոթ թութակները չէին կարող իրար հետ ապրել, մեծ ու փոքր, դրա համար մեր մեծ թութակին նվիրեցինք ու Արամը նորից փոքր երկու թութակ առել, հիմա տեսնենք սա ով Արամ, ահա սա շուստրիկն է, չի ուզում դուրս գա, լինել որ չի ուզում, օփ օփ օփ, բարև շուստրիկ, հեսա, ահա, այս մեկը մեր նախկին թութակից է, գույնը նույնն է։ Ենի կապույտ էր ինձ ամենասկզբում, հետո մաշակագույն արել։ Իսկ ոս նույնն է։ Հիմա, արի եմ։ Հիմա բուսիկը։ Ուզում շա։ Թրով։ Ուսմա գնամ արտրիկին ասեմ։ Բռնիր Արամ, չսոտկի Արամ հանկարծ։ Չէ, ոնց փախավ, բա ուրա։ Ոտից բռնի։ Պապա չուստում։ Հերու, Արման, էլ է հերու։ Պապա չուստում։ Բռնել է։ Հա, բռնեց պապան։ Պապա չուստում։ Սպասի, հերու, բաժակը տեղ զգուշ։ Ոնց բաց են, բա որ դուրս գա։ Ու պլաս, այ, այ կեզ բան։ Վերջ, վերջ, շուստրիկ և բուսիկ, բարի գալուս ձեր նոր տնակ, լավնա չէ դեղին արդուր։ Կապետը տոշիվ էր, էր փոքր է, չէ։ Հա, իրանք վեց ամսական են։ Մանարակիչ։ Մեր ինչքան էր Արամ, այս մեկին, որ տարավ ես կինը։ Տար կես կան։ Արդեն տարի ու կես, հա։ Եկ տար կան։ Հա, համար դա երկու տար կան։ Դեղինը շատ սիրուն է։ Կեսուրս որոշել է մեզ համար իսկական հանգստյան օր կազմակերպի ու ժինգյալով հաց թխի, այս մեր կանաչիների թումբն է, այստեղ 6 թե 8 տեսակի կանաչի կա, շավել, ավելուկ, համեմ, սամիտ, թարխուն, նանա, սպանախ, սող, սամիտ հասեցի, չեմ հիշում, մի խոսքով 8 տեսակ կարծեմ, հիմա կտղտում ենք ու համեմունքներն ենք խառնում, ռուսը զարմացել է, որ 1500 ռուբլիկ կանաչի ենք առնում, նու կես ուրս էլի առել բերել է, ասել է, բա ես քան ափսոս չի, կանաչիի փող եք տալի, դիարի այդ մարդում բացատրի ինչ անշանակում ժինգյալով հաց թխել, դրան հաստատ արժի էլի, մի խոսքով հիմա կտրատում ենք, համեմում ենք, ընթացքում էլի կմիանամ ու ցույց կտամ ոնց ենք թխելու։ Մեր կանաչիները արդեն պատրաստ են, այստեղ համեմել ենք, աղ, կծուբի բար, կարմիր ու սև, ձետ, ու դե արդեն լոշիկներն էլ պատրաստ են, լոշիկը։ Աղագին առատ ենք լցնում, հա, ոնց որ… Իֆեկտը դրա մեջ է, որ համով լինի։ Մենք արդեն մի հատ կերել ենք շոտ հոմով էր։ Կողթերից հավակում ենք, կրաշկիի նման էլի։ Հա, իտեպ քիչ չապաբաժիններով ենք համեմունք հավելացնում, ես մեր հիմնական կանաչինա մեծ մասը, իսկ սա 2-3 ժինգյալով հացի հետպես ավելացնում ենք համեմունքները, որ կանաչին ձեթի ու աղի պատճառով շատ հեղուկ չարտազատի ու ճրազրկվի, համել դեղ հեղուկը խանգարի մեզ խմորին հատկապես, այդ ծակը լավ չի, վատ չի ման, որ բացա։ Ես ենք կպակենք։ Ես որը վապշետը ոչ թե ժինգյալով հացի օր էր, այլ խաշի։ Մի հատել մեր մոտիցյունը նայեք։ Հատիրասում որ չի նայեցի։ Ինչը խաշը։ Կարդի չկար։ Հայ, վարվեց, ես մեկը վարվեց։
Մեր ժինգյալով հացը արդեն տեղափոխեցինք տապակի մեջ, երկու տապակով ենք սարքում զուգահեռ, մեկն էլ հեսա այստեղ կդնենք, որ արագ վերջացնենք։ Երկրորդ ժինգյալն էլ գնաց տապակին, հիմա տեսնենք սրանց համը ինչ կլինի, որովհետև այստեղ կծու բիբար ենք ավելացրել։ Իրականում ժինգյալով հացը երևի բոլորը գիտեք, որ պետք է երկար լինի, բայց քանի որ մեր տապակները այդքան շատ մեծ չեն, ես ինչ աստեղ կապույտ գույնի ինչ-որ բան եմ տեսնում։ Հա, հետքն է։ Իրականում ժինգյալով հացը երևի բոլորը գիտեք, որ պետք է երկար լինի, բայց քանի որ մեր տապակները այդքան մեծ չեն, մենք ստիպված մի քիչ փոքր ենք անում մեր տապակի երկարության չափսով։ Պենց, հիմա տեսնենք ինչ կլինի։ Վստահ եմ, որ շատ համվա այս կծուները, նրանք դե փորձել ենք արդեն, մի հատ գիտենք կծուն էլ հաստատ համովա լինելու, պղպջակներ են գնում կողքից։ Մեր ժինգյալով հացերը արդեն պատրաստ են, ինչպես տեսնում եք, այս երկու հատը սա տարբերվում են մնացածից, սա էլ կարծեմ, այս մյուսն էլ կարծեմ, գույնով են տարբերվում, որովհետև խմորները տարբեր են, սրանք սառցախցիկում ունեի խաչապուրու, աջարական խաչապուրու համար նախատեսված խմորեր, կարաքով է, դրա համար այսպես փայլում է, իսկ մնացածը ավելի խամրած են, որովհետև սրանք հենց իսկական ժինգյալով հացի համար նախատեսված խմոր է։ Ամեն դեպքում անկախ խմորի տեսակից երկուսն էլ շատ-շատ համեղ էին, արդեն կերել ենք, թանով վայելել ենք ու մտովի Հայաստան ենք հասել, որովհետև կանաչեղենի բույրը համը ամբողջովին Հայաստան է հիշեցնում, մի խոսքով ամեն ինչ շատ համեղ էր։ Տակի մնացած խմորից էլ այսպեսի մի քանի հացիկ ենք թխել Արմանչիկի ու Մարկի համար, Արման ասում է ինձ առանց կանաչի, իմ հացը ես առանց կանաչի եմ ուզում, այդպես իրենց էլ այս հացը բաժին կհասնի։ Աղջիկներ ջան, բարի օր բոլորին, ես վերջապես կարողացա տանից դուրս գալ ու ամենակարևորը մենակ ու խանութ գնալ, մի երկու մանրմունր բաներ ունեմ գնելու իմ ու Արմանչիկի համար, մեզ մոտ դեռ ցուրտ է ու բարակրետուցի կարիք ենք դեռ զգում, Արմանչիկը զբոսանքի ժամանակ անպայման հագնում է մանկապարտեզում, իր իրեղացները մի քիչ հաստ են, դրանով արդեն շատ շոգ եմ, դրա համար որոշեցի գնամ Արմանչիկին երկու հատ ռետուզ առնեմ, ինձ մի երկու մանրմուններ կարևոր բաներ ու Արմանչիկին մեկ էլ մասիկ, մանկապարտեզում ֆիզկուլտուրայի ու պարի դասերի ժամանակ անպայման հագնում են, իսկ իրանը արդեն համաշխվել է, արդեն երևի մի երկու տարի դրանք են այդ մասիկներն հագնում, հենց գնացել է մանկապարտեզ, դրանք է սկսել հագնել, համաշվել է, համել արդեն փոքր է, մի խոսքով այդ մասիկներն էլ կառնենք Արմանչիկի համար, մագնիտ կոսմետիկ եմ ուզում մտնել, չգիտեմ կհասցնեմ թե չէ, բայց լավ կլինի որ հասցնեմ մտնեմ մագնիտ կոսմետիկ, մի երկու խնամքի բան առնեմ, պարագաներ։ Մենք արդեն այս մայիսի տոների արդիվ 5-որ տանն եմ ես, մի հատ մի օր ուղղաթ օրը բալնիշնի եմ եղել, Արմանչիկը ջերմություն ուներ, այդ օրը չեմ գնացել ու գումարած 4 օր, հանգստյան օր, տոնական օրեր, մի խոսքով այստեղ մայիսի տոները լավ նշում են, Հայաստանի նման նրանք մայիսի 1-ին ու 9-ին չեն տանը մնում, մի քանի օր շուտ, մի քանի օր ուշ, այդպես գումարում են ու շաբաթվա կեսնացի չեն աշխատում, հաջորդ շաբաթ 3 օր ենք աշխատելու, 4 օր տանը 3 օր գործի, նորից 4 օր տանը, նորից 3 օր գործի ու արդեն 3-րդ շաբաթվանից սկսելու ենք արդեն նորմալ աշխատել, 5 օր աշխատանքային, 2 օր շաբաթ կիրակի հանգստյան։ Ուզում եմ հետո անպայման մտնել մագնիտ կոսմետիկ ու մի քանի խնամքի պարագաներ առնել, որովհետև ինչպես արդեն ասեցի, մի քանի օր տանն ենք լինելու, վաղուց դեմքի խնամքով չեմ զբաղվել, այդպես մանրակրկիտ դիմակներ եւ այլն են, որ արագ-արագ լողանալու սկրապ, թեթև վարկյանական մասկաներ ու այդպես, բայց այդպես խորացված խնամքով ահագին ժամանակ չեմ զբաղվել, չեմ խնամել դեմքիս մաշկը, զգում եմ որ արդեն բավականին չոր է ու կարիքը կա, դրա համար կմտնեմ մի քանի հատ մասկա կվերցնեմ ու էլի մի երկու բան տեսնենք ինչ կլինի, հետաքրքիր, Արմանչիկին թողել եմ Արտուրի մոտ, Արտուրն էլ դրսում էր, գնացել էր ֆուտբոլ խաղալու ընկերների հետ, սպասեցի ինքը եկավ, ես դուրս եկա, ասում եմ մամա իմ համար համով բան կբերես, ասում եմ ինչ, ասում շաուրմա, ասում եմ Արտուր դու տեսել ես, ես ինչ եմ սարքել, քո սիրած ուտելիքները, քիչ գոված վերմիշելի փլավ ու խոզի միս էի դրել ջեռոցը, շատ լավ էր ստացվում, մի խոսքով հա այդ ուրիշ բան, ուրեմն շաուրմա չեմ ուզում, մտնեմ լողանամ ուտեմ, ասի լավ դու մտի լողացի, ես էլ վազեցի, վերջապես մենակ հեշերիցս ոչ մեկ չի քաշի, ոչ մեկ չի ասի, ես սոված եմ, ես ծարավ եմ, ես սրանից եմ ուզում, ես զուգարան եմ ուզում, ոպ, ինգնում ենց տակը,
Այսօր առավոտյան առամասնա կարողա գազ գնանք ձգնորսության առգիրակի որա, ինքը բացումը արեց արդեն։ Ասեցի չէ, չեմ կարա, բայց նենց ուզե, իսկականից լավ եղանակ, ես ինչ չեմ սպասում, իստեղ լուսավոր չկա։ Ես հասկացա, որ երկու հանգստյան օրը ինձ բացարձակապես չի երիկում, որպիսի զբաղվեմ ինձանով, մի քիչ էլ հանգստանամ, պետքա գոնե մի երեքը, երեք հանգստյան օր։ Ես երկու նախորդ երկու օրերը լավ հանգստացել եմ, այսօր արդեն մի քիչ գործ, խնամք եւ այլն, երեք Ռաֆայելը իմ մոտ էր, մամայինքս տեղափոխում են իրենց նոր բնակարան, վերջապես վերջացրեցին վերանորոգումը, հիմա տեղափոխում են նոր բնակարան, այդ իրերը տեղափոխելու փուլում են արդեն, ու Ռաֆայելը իմ մոտ էր, Շուշանը վերել էր ինձ տվել, որ ինքը հանգիստ իր գործերով զբաղվի, ոյ ինքն լավ էր, երեք ինքն են պոչել, ինքն են սիրել, առաջարկեցի, որ այսօր էլ բերեն, բայց մի քիչ հիվանդ էր Ռաֆայելը, երեկել էր, քիթիկից գալիս էր, մի քիչ հազում էր, գիշերն էլ ջերմություն ուներ, դրա համար որոշեցին, որ չբերեն, ես արդեն մտա խանութ։ Իմ պլանները փոխվեցին ու ես եկա իմ ամենասիրելի մանկական խանութը, հիմա ուզում եմ այստեղից նվեր գնել, ես ու Արամը տեղ ենք գնում, ինքան հետաքրքիր բաներ կա, բայց չգիտեմ, չեմ կողնորոշվում, որը սիրա վրա եմ, սրա ու այս սրա վրա եմ տատանվում, այս երկուսի մեջ եմ տատանվում, ինձ թվում է սա ավելի սիրուն է, ավելի վառ, հետո սրա մայջկան, այս բլուզկան առանց մանժետի է, ես մի տեսակ չեմ սիրում փոքր երեխեքի շորերը տենց առանց մանժետի, քանի որ ժամանակ չունեմ, չեմ կարող շատ խանութներում պտտվել, միանգամից սա կվերցնեմ ու դուրս կգամ։ Վերջից վերջացրեցի, տուն եմ գնում, այստեղ այս առևտրի կենտրոնը ինքն եմ սիրում, ինքն հովես բաներ կամ մանկական խանութներ են այստեղ մենակ, Արմանչիկի համար էլ ենք այստեղից ամեն ինչ գնել, երբ որ պետք է ծնվեր Արմանը, իր շվերը անկողնային պարագաներ են, խոսքով ամեն ինչ այստեղից են գնել, շատ հովես բաներ կան, որ շատ որակով, շատ որակով, շատ լավ խանութներ են, ոտպես ես նվերը վերցեցի, ես այնքան արագ խանութից դուրս եկա, Արամը զանգեց, ասեց, որ մեր պլանները փոխվել են ու մենք վաղը պետք է հյուր գնայինք, եղբորս Քավորը բալիկա ունեցել ու մենք իրեն դեռ չենք տեսել, երեխան արդեն 5 ամսական է համարյա ու մենք իրեն դեռ չենք տեսել, անթադ որ հիվանդանում էինք, այդպես չէր ստացվում, որ գնայինք երեխային տեսության, այդպես որոշել էինք, որ այս վաղը գնայինք, հետո պլանները փոխվեցին, զանգեց Արամը, ասեց, որ այսօր են գնալու, այդպես ես այնտեղից արագ դուրս եկա ու մոռացա Արմանչիկի ռետուզը առնեմ, ռետուզն եմ այստեղից վերցրել, հիմա արագ գնում եմ տուն ու արդեն պատրաստ ենք, Արամը ձկնորսությանը այսօր գնացել, ես միջև հասնեմ տուն, ինքն էլ կհասնի, այդպես կպատրաստենք ու կգնանք, Արմանչիկին ու Արտուրին չենք տանում, որովհետև Արմանչիկը հիվանդ է, Արտուրը կմնա Արմանի մոտ, մենք այդպես մի երկու ժամով կգնանք ու շուտ կգանք։ Ոյ, քաղաքը արդեն կանաչում է, այնքանով տրամադրություն է, երբ որ օրերը տաքանում են ու գարնաշուն չենք զգում։ Այս առևտրի կենտրոնի անունը Գրանտ է, այստեղ մի հատ ակնոցներս դնեմ, որովհետև շուկով ես արևով ես դրանից ներվում եմ։ Այս առևտրի կենտրոնը, որտեղից որ ես երեխայի նվերը գնեցի, անունը Գրանտ է, դրա մասին ինձ Արտուրի դասվարն է ասել, երբ որ մենք նոր ենք տեղափոխվել այստեղ, հասցնելու եմ, բան չէ, չեմ հասցնել, երբ որ մենք նոր ենք տեղափոխվել այստեղ, մարդ ամիսն էր, երբ որ Արտուրը դպրոց գնաց, ինքը գնացել էր Հայաստանից բերած մեր համազգեստով, այն համազգեստով, որը որ ես կարել էի իր համար, առաջին դասարանի համար, այդպես այդ համազգեստով էր ինքը այստեղ դպրոց գնում, բայց այստեղ երեխաներ ունեին իրենց առանձին համազգեստը, առաջին ու երկրորդ դասարաններում հագնելու էին մոխրագույն, տղաները մոխրագույն շալվար, կոստյում կամ ժիլետ և կապույտ վերնաշապիկ, իսկ աղջիկները վարդագույն վերնաշապիկ, մոխրագույն սարապաններ կամ յուբիչկաներ, մի խոսքով ով ինչ կընտրի, բայց անպայման որ լինեն մոխրագույն ու կապույտի, իսկ աղջիկների մոտ մոխրագույն ու վարդագույնի համադրեց։ Ու տարվա վերջում ծնողական ժողովի ավարտին դասղեկը մոտենում է ինձ ու ասում, որ ես պետք է սեպտեմբերի Արմանի Արտուրի համար նոր համազգեստ գնեմ, որովհետև դե կարգը այդպես է, ուղղակի քանի որ մենք
տարվա կեսից էին եկել, իրենք այդ ընթացքում մեզ ստիպեցին, հա, չպարտադրեցին, որ մենք ունենանք նման համակուր, իսկ հիմա արդեն պետք է անպայման ունենանք, որ սեպտեմբերի 1-ին Արթուրը, ինչպես մնացած բոլոր երեխաները, դպրոցական համազգեստով գա։ Իրենն էլ էր դպրոցական համազգեստ, շատ սիրուն ժիլետ շալվարեր, մուկ կապույտ ու ֆոնը մուկ կապույտ էր, իսկ վրան բաց կապույտ ու բարդովի այդպես գլեչատրիերկաներով, իսկ մեկն էլ ամբողջությամբ սև էր, էլի ժիլետ ու շալվար, ու բնականաբար սպիտակ կամ կապույտ վերնաշապիկ, ու այդպես ասեց, որ սեպտեմբերի 1-ին մենք էլ անպայման դպրոց հաճախենք պահանջված գույների համազգեստով, մոխրագույն շալվար կոստյում կամ շալվար ժիլետ, ով ինչ կուզենա, և անպայման կապույտ վերնաշապիկ, երկնագույն։ Ասում է, ես տեսնում եմ, որ Արթուրը շատ գեղեցիկ ու ոչ ստանդարտ է հագնվում, շատ գեղեցիկ դպրոցական համազգեստ ունի Արթուրը, ու ես գիտեմ ձեզ ոնց օգնեմ, իսկում եմ, որ դուք դժվարությամբ կգտնեք այն, ինչ որ դուք ուզում եք, որպեսզի շատ երկար ման չգաք, չտանջվեք եւ այլն, ես էլ արդեն հղի էի ու շատ ծանր էի տանում տոքսիկոզով այդ առաջին մի քանի ամիսները տոքսիկոզ ունեի, ինքը մեր դասակը դրա մասին գիտեր ու ամեն հարցում ինձ ընդառաջում էր, չէր ուզում, որ ինձ նեղություն տա, որ ինձ ուզում էր, որ ամեն հարցում ինձ հեշտ լինի, այդպես ինձ խորհուրդ տվեց, որպեսզի շատ էս կոմենքոն չընկնենք, ասեց քաղաքում այսպիսի խանութ կա, անունը Գրանտ է, կարող եք գնալ ու այնտեղից հաստատ կգտնեք այն, ինչ որ դուք եք ուզում, ու իսկապես մենք եկանք միանգամից այստեղ, ուրիշ ոչ մի խանութում էլ չենք նայել, միանգամից այստեղ ենք եկել ու իսկապես հասկացանք, որ շատ լավ խանութ է։ Ասեմ, հիմա ես առևտրի կենտրոնում 7-8 տարեկանների համազգեստ շատ քիչ է վաճառում, երևի 1 կամ 2 խանութ է մնացել, հիմնականը հիմ ավտոբուսը եկավ, հիմնականը 0-ից մինչև 6 տարեկանների համար է ու շատ լավ տեսականի է, շատ գեղեցիկ, շատ ճաշատով բաներ կան։ Լավ, ես նստեցի ավտոբուս, մեր թութակները արդեն մի քանի օր է մեզ հետ են, իրենց լավ են զգում, մեկ-մեկ երեկոյան ժամերին իրար նեղացնում են, հիմնականում բուսիկը շուստրիկին է նեղացնում, դեղինը կապույտին, բայց ընդհանուր լավ է, մենք պատկերացնում ենք, որ ավելի վատ կլինի, որովհետև առաջին զույգը, երբ որ ունեցել ենք, իրենք մի քիչ դժվարությամբ հարմարվեցին, Արմանչիկը չգիտի, որ մեկը սատկել է նախորդներից, մյուսին նվիրել ենք, ինքը գիտի, որ երկուսն էլ հիվանդանոցում են ու բուժվում են, շուտով բերելու ենք, դեռևս սպասում են։ Իրենք փոքր են, դեռ 6 ամսական են, նախորդները երաժշտություն շատ էին սիրում, Ձախարութի երգերը, որ միացնում էինք, սկսում էին իրար պաչպչել, ռոմանտիկա, վերջն է։ Այս սրանք լվոր այդքան ակտիվ չեն, տնակել ունենք, Արամը հատուկ տնակ է առել, որպեսզի ձագեր հանեն, բայց լվոր դե իրենք փոքր են դրա համար, երբ որ Արամը առաջարկեց վերացնել, որովհետև էքը երկու անգամ որցին սպանել էր, սատկացրել էր, ես շատ դժվար էի, շատ դժվար պատկերացրեցի այդ պահը, որովհետև կյանքում չէի պատկերացնում, որ ես կկարողանամ այդպես ընտանի կենդանիների այդքան կապնվել, սիրել իրենց այդքան շատ, բայց ասեցի, որ չէ, ավելավ է նորը գնենք, որովհետև իսկապես դժվար էր հետո բաժանվել։ Վերցրելներս, այս սիրուն տեսարանով ուզում եմ ավարտել իմ այսօրվա վլոգը, լիքը գործեր ունեմ, դեռ պատվեր ունեմ, պետք է գնամ բիսկվիտ թխելու, այնպես որ ուզում եմ ձեզ մաղթել հաճելի երեկո, լավ տրամադրություն, ուզում եմ ասել, որ բոլորից շատ-շատ սիրում եմ, համբուրում եմ, լավ մնացեք։ Ձախարութը երգը փաստորեն տրամադրող է։ Ինչպես դու ճանաչում ես